Hanen hosch, je wort voe hok fünster po amen. Jesus ei for gerkri vraer tarorinak baner er asum. Nranq mi masa martik haskanum ein enkalum mi masa heto pidi haskanayin. Orinak yerp Petrosi votkere lvats ասես դու հիմա չգիտես թե ես ինչ եմ անում բայց հետո պիտի իմանաս բաներ կա որ մեզ անըմբռնելի են բայց բաներ կա որ հասկանում ենք եւ Հիսուս երկրի վրա տարօրինակ մի բան ասեց ես երկրից երկինք տեղափոխվեմ կամ երկրից բարձրանամ ամենքին ասում էր ինձ պիտի ձգեմ սա Հիսուսի ձգողական զորությունն էր 2000 տարի անցել այդ բանից, բայց այդ ձգողական զորությունը ներգործում է։ Այսօր միլիոնավոր, միլիարդավոր կարող ենք ասել մարդկանց սիրտը Հիսուսը ձգել, քաշել, բարձրացրել, տարել է երկինք, եւ այդ մի քանի հոգին էլ մենք ենք, որ այսօր հավաքվել ենք այստեղ։ Խաչվերացի տոնը խաչի բարձրացման, խաչի փառավորման մի տոն է, որ նշում է այսօր եկեղեցին։ Ավանդության համաձայն պատմությունը սա է, որ խաչը գերի են գել, հետո գյուզանդական զորքերը հայերի հայկական գնդի օգնությամբ խաչը հետ են վերցրել, եւ երբ որ հետ են վերադարձել, խաչը դրել են նաեւ Եղեգնաձորի Սուրբ Խաչ կոչվող սրբավայրում, որտեղ մենք երբեմն որ գնում ենք, մեր գլուխները կպցնում ենք գետին, սուրբ մի վայր է։ Իսկ խաչի մասունքներից հայտնի ապարանի Սուրբ Խաչը, որտեղ եկեղեցուց 7 թե 8 մետր խորության վրա մասունք են թաղել, իմանալով որ մարդիկ պիտի գան եւ այդ մասունքը պիտի հափշտակեն տանեն, եւ այդ Սուրբ Խաչը շատ այսպես մեր ժողովրդի մեջ պատվելի էր։ Ես ուզում եմ այսօր մի քանի բաներ խոսել Հիսուսի այս տարօրինակ բանի մասին։ Ինչ էր տարօրինակ խաչը։ Խաչը տարօրինակ էր, որտեղ ինքը մահվան դաժան գործիք էր հռոմեական կայսրության մեջ։ Եվ բոլորը ոչ ոք աշխարհում չէր կարող սպասել, որ Հիսուսը այդ Աստված մարմնով հայտնվի, կգնա խաչի վրա մահանալու։ Սա չլնող բան էր։ Նույնիսկ մենք այսօր, երբ որ այդ դեպքից անցել է 2000 տարի, մեզ համար շատ դժվար է պատկերացնելը, որ Աստված մարմնով հայտնվեց, տիեզերքը ստեղծողը հայտնվեց, հոժարակամ գնաց եւ խաչի վրա ինքը զոհ եղավ, որպեսի մեր նման մարդիկ, Աստված անարգ մարդիկ, մեղավոր մարդիկ կարողանա այդ բոլոր մարդկանց հաշտեցնել հոր Աստծո հետ։ Այսօրվա եկեղեցու նյութը շատ պարզ ու հստակ է։ Մենք ուզում ենք հենց դրանից էլ սկսել։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվեց, որպեսզի ամեն ով որ նրան հավատա չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Աստված իր որդուն չի ուղարկել աշխարհ, որպեսզի աշխարհը դատի, հապա որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Նա որ կհավատա չի դատապարտվի, նա որ չի հավատա արդեն դատապարտված է, որովհետև Աստծո միածին որդու անվանը չհավատաց։ Այս է դատապարտությունը, լույս աշխարհ եկավ եւ մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին, որովհետև ամեն ով որ չարը կգործե, նա լույսը ատում է, լույսի մոտ չի գալի, որպեսի իր գործերը չհանդիմանվեն, բայց նա որ ճշմարտությունն է գործադրում, լույսի մոտ է գալիս, որպեսի հայտնի լինի թե իր գործերը
աստծով գործեցին։ Ուրեմն խաչը, աստվածային խաչը մարդկանց բաժանում է երկու մասի։ Առաջի տեսակի մարդիկ նրանք են, ովքեր լույսից փախնում են։ Սրանք չեն սիրում լույսը, որովհետև հենց գնան լույսի մոտ, իրենց գործերը կհանդիմանեն։ Եվ երկրորդ տեսակի մարդիկ նրանք են, որ սիրում են լույսը և գնում են լույսի մոտ։ Եվ հայտնի են դարձնում սրանք աշխարին, տիեզերքին, երկնքից նայող հրեշտակներին հայտնի են դարձնում, որ իրենց բարի գործերը, իրենց լավ կյանքը Աստծո զորությունով գործադրեցին։ Այսօր մենք չենք հասցնի իհարկե խոսել խաչի ամեն արածների վրա մասին Հիսուս Քրիստոսի, բայց մի քանի բան ուզում ենք այսօր շեշտել։ Առաջինը, խաչի վրա կատարվեց մի բան, որ մենք անվանում ենք արդարություն։ Ինչ բան է արդարություն։ Մեկը, աղբորը սպանել է, ես ուզում եմ վրեժ լուծեմ։ Պետությունը ասում է, Համլետ, դու վրեժ մի լուծի։ Ես արդարության ֆունկցիան վերցրել եմ իմ վրա, դրա համար Հայաստանում կա արդարադատության նախարարություն։ Ասում է, դու թող, ես վրեժ կլուծեմ։ Ուրիշ տեսանկյուն էլ կա։ Աստված ասում է, եթե դուք ուզում եք վրեժ լուծեք, թույլ տվեք, ես վրեժ խնդիր Աստված եմ, ես այդ մարդու պնչերից կբերեմ։ Եվ ես կարող եմ իմ վրեժը, արդարությունը, արդարության կարոտն ու պահանջը հանցնել Աստծուն, և ինքը վրեժ խնդիր կլինի։ Սա շատ կարևոր և էական մի բան է քրիստոնեական ընկալումների համար։ Երբ որ եդեմական պարտեզում կատարվեց այդ արհավերքը, որ մենք մեղք ենք ասում, ինչ եղավ։ Աստված ասել էր, այս բոլոր ծառերը ստեղծել եմ պտուղները, որ դուք վայելեք, այս մի հատը մի կերեք։ Եվ չարը, դրթողը, խաբեբան, մարդուն ուրիշ մի միտք բերեց, ասեց, ինչի է Աստված այդ բանը ասել, որ դուք չանեք, որովհետև հենց անեք, Աստվածների նման պիտի լինեք։ Եվ Աստված ասել էր, հենց որ ուտեք, պիտի մեռնեք։ Բայց մենք տեստում ենք, երբ որ Ադամն ու Եվան կերան, չմեռան։ Ինչու չմեռան։ Աստծո արդարությունը պահանջում էր, որպեսի նրանք մեռնեն, բայց նրանք չմեռան։ Աստված, որպեսի նրանց կյանքը պահի, պահպանի, հետաձգի արդարության ի գործ դնումը, Աստված ինչ է ասում, Աստված զոհ է անում, ինչ գիտեմ, ասում է, և Աստված նրանց կաշից շորեր հակցրեց, ոչ մի ծառի վրա կաշի չի աճում, կաշին անասունների վրա, Աստված զոհ արեց, և այդ զոհի արյունով քավություն արեց, և Ադամն ու Եվան մնացին, բայց արդարության պահանջը կար, մարդը, աշխարի բոլոր մարդիկ պիտի մեռնեն, որովհետև խախտել են արդարությունը Աստծո, Աստծո արդարությունը վրեժխնդրություն է, պահանջում է, որպեսի ամեն մարդ մեռնի և հավիտենական կորուստը գնա։ Ուրեմն խաչի վրա Աստված այդ արդարությունը կատարեց ամբողջությամբ։ Հիշում եք ինչ էր եղել, որ Հիսուս է եկավ Հովանես Մկրտիչից մկրտվելու, հա, ինչ ասում, Հովանես Մկրտիչն ասում, այս ինչ ես անում, ես ասում ակո կոշիքների կապերը արձակելու արժանի չեմ, դու եկել ես, որ ինձնից մկրտվես, ես մնի քո մոտ կամ մկրտվելու, Հիսուսը մի հետաքրքիր բան ասում, մեզ պետք է, որպեսի
ամբողջ արդարությունը կատարեք, ոչ թե կիսատ բաներ անենք, ապա ամբողջ արդարությունը, եւ Աստված միշտ փնտրում է, որտեւ իր բնությունը արդար է, ինքը միշտ փնտրում է ամբողջական եւ կատարյալ արդարություն։ Օրինակ Աստվածաշնչի մեջ գրված է, որ մահը մարդկանց վրա թակավորեց, նույնիսկ երբ այդ մարդիկ Ադամի մեղքի նման մեղք չէին գործել, այսինքն Աստծոն չէին հակառակվել, ուղղակի նրանց հայրը, նրանց գլուխը Ադամ ու Եվան մեղք էին գործել, եւ մարդկային սերունդը ամբողջովին մեռնում էր, որպեսզի Աստծո արդարությունը գործվեր։ Ուրեմն խաչի վրա Աստված իր փառքը հայտնեց, ինքը Աստծո պահանջը, Հայր Աստծո պահանջը ամբողջությամբ բավարարեց, եւ Աստվածային փառքը հայտնեց տկար, թույլ, մեղավոր մարդկանց։ Նա նրանց ասում էր, ես ձեզ սիրում եմ, եւ ես ուզում եմ ձեզ հավիտենական մահվանից ազատեմ, եւ այսպես արդարությունը ի գործ դրեց փառք Աստծո։ Եվ Աստված ինչ արեց հաջորդը։ Եթե ուշադիր եք դարձրեք խաչը, այսպես Հիսուսի լայն բացված ձեռքերի տեսքը ունի, որով Հիսուսը գրկում է ամբողջ աշխարհը եւ ասում է, ով հոգնածներ, ով բեռների տակ ծանրացածներ, ծանրաբեռնված մարդիկ, ինձ մոտ եկեք, ես խաղաղություն ունեմ, որ կտամ ձեզ, ես հանգիստ ունեմ, որ ձեր հանգիստը կմտցնեմ։ Աշխարհում անհնար բան է արդարությունը վերափոխելը։ Եթե մարդկային արժեքները այնպես են, որ այս աշխարհում արդարություն չի լինում, անպայման դրանց հարցը բարձրանում է երկինք, եւ Աստված արդարություն է գործում իր հավիտենական փառքի համար։ Ուրեմն մենք այս բաները երբեք պիտի չմոռանանք։ Հին ժամանակները, որպեսի մարդկանց մեղքերը ներվեր, Աստված Մովսեսի միջոցով պատվիրել էր, որպեսի անասուն բերել, այս անասունի վրա ձեռքերը դնում էին, մեղքերը խոստովանում, եւ անասունը զոհում էին, եւ զոհի արյունը թափում էին զոհասեղանին, այն այրում էին, որպես եւ կոչում էր ողջակես, մեղքի պատարակ, եւ այդ անասունի արյունով մարդիկ ստանում էին մեղքերի քավություն եւ թողություն։ Հիսուս եկավ եւ իր արյունը թափեց խաչի վրա, եւ նրա արյան միջոցով մենք ունենք մեղքերի քավություն եւ թողություն, ոչ թե կիսատ պրատ, ոչ թե միայն մեր հիշած մեղքերի, ոչ թե մենակ մեր պատկերացրած մեղքերի, ապա ամբողջական կամա-կամա, գիտությամբ, անգիտությամբ, հիշած թե չհիշած ամբողջական մեղքերի հանդեպ Աստված մեզ թողություն եւ քավություն շնորեց փառք Աստծո։ Հաջորդ կարևոր բանը, որ այսօր ուզում ենք շեշտենք, սա Աստծո ողորմությունը եւ շնորհի հայտնությունն է։ Ինչ է նշանակում ողորմություն։ Ես մետրոյով գնում եմ, մի հատ մարդ նստել է, փողը հավաքում, ես որոշ գումար տալիս եմ այդ մարդուն, չեմ էլ նայում երեսին, չգիտեմ էլ սուտա հավաքում, կեղծա հավաքում, խիղճս կարողա տանջի եւ ես նրան որոշակի գումար տամ, սա կոչվում է ողորմություն։ Ինչ է շնորը։ Շնորը ողորմության նման մի բան է, հատուկ երկնառակ մի բան, երբ Աստված մարդուն որոշակի կարողություններ է տալիս, որպեսի մարդը երկրի վրա կարողանա ապրել, եւ չի նայեմ, որ մենք լավն ենք, պուպուշենք, խելացի ենք, տաղանդավոր ենք, ես ենք, են ենք, Աստված մեր սրտին նայելով ամեն մեկին շնոր է տալիս։ Եվ ես հիշում եք բազմիցս ասել եմ, շնորները երկու տեսակ են լինում, լինում են բնածի շնոր, տաղանդ,
օրինակ պագանինին շատ մեծ ջութակար է եղել, բայց իքը Աստված է եղել, բայց իր նման ջութակար չի կարա աշխարհում լինի, որտեղ Աստված բացառիկ շնոր է արել մարդուն։ Եվ կան օրինակ ուրիշ մարդիկ, որ Աստված տաղանդներ է տվել, սրանք այն երևակայելի մարդիկ են և հանճարեղ են, և կարան լինել հավատացյալ և կարան լինել անհավատ։ Հավատացյալների մեջ շնոր է այնը, որ մարդիկ կարողանան ամեն օր նորոգվող, վերանորոգվող, թարմացող մի կյանք ապրեն։ Եվ որպեսի մենք հասկանանք Աստծո ողորմությունն ու շնորը, ես ձեզ երկու օրինակ եմ այսօր ուզում պատմեմ։ Հիսուսը գալիս է տենում մի հատ անդամալույց մահ, հայերեն ասած, յորղան դոշակի մեջ պառկած, հիշում եք, ասում են լսի, ասում են, այդ մահիճդ առ ու գնա։ Ոնց արի գնա, այդ կարանար գնար, ըտեղ չէր վերընգած մնա։ Այս մարդը ինչ արա, մարդը նայմա իրա, ծենումա, որ ինքը տարբերակ չկա վերկենա, բայց հավատումա Աստծո խոսքին, վերակենում, ճանքանում, ծենումա արդեն լավացնա։ Մի հատ դեպք էլ պատմեմ։ Հիսուսը գնում է աղոթքի տուն, տեսնում է մի հատ մարդ ձեռքը չորացած։ Քեմամ, դուք տեսել եք, հա, անշարժ ձեռք, որ սենց կախված, ով է տեսել։ Չի շարժվում ձեռը, ասես մնացել է։ Հա՞, Հիսուսն ինչ ասում, ասում է հլի մի հատ ձեռը չարժի։ Ես մարդը քարանում, ես մարդն ասում է, սա աշխարհը դիտի, որ ձեռը անշարժ է, չացած է, չի շարժվում։ Ես մի անգամ մեր քույրերից մեկի ձեռքը կախված էր, աղոտ քարեցինք, ասինք ձեռքը շարժի, զարմացած ինձ է նայում, ասում ախր ձեռը չի շարժվում, ասինք ոչինչ, դու բարձրացրա, ու բարձրացրի, ուրախացել էր եւ այլն, ասինք շատ դժվար բան է, ինչ է եղել, Հիսուսն ասում է, ձեռքը հլը բարձրացրու։ Եվ այդ մարդը լավացավ։ Ինչ էր եղել, ուշադիր դարձրու, Աստծոյի խոսքի մեջ Աստծո ողորմությունը, Աստծո շնորը, Աստծոյի զորությունը իրար հետ են քայլում։ Նորից ասեմ, երբ որ ես կարդում եմ, ասում է Աստվածաշունչը, ասում է Համլետ, ասում եմ ինչը, ասում է Սուրբ Եղի, որովհետև ես քեզ կանչող Աստվածն եմ, ես Սուրբ եմ, ընդե ի՞նչ ա գրած, ընդե հայերեն գրած ա, Աստված քեզ կարգադրում ա հրամայում, հորդորում, այո, որ դու Սուրբ լինես, սա նշանակում ա, եթե ես հավատամ, իմ վրա պետք կա Աստծո ողորմությունն ու շնորը, Աստված զորություն պիտի տա, որպեսի ես այդ Սուրբ կյանքը ապրեմ։ Ենքան ասեցի, ես հասկացա ինչ եմ ասում։ Մի հատ եկեք հլը մտածեք, անդամալույցին Հիսուսն ասում է, այդ տղը ասում է, հլ այդ մահիճդ վերցրա ու գնա, կամ քայլի, բնագրում հունարեն ասում է քայլի, բանալ էլի, ես վերակերում, անկողինը վերցրում, այդ տղա ո դու իրավում չունես լավանաս, որով հետև եսօր շապատ ուրա, եվ ուր հատրն է, մարդու համար իշտ արվերություն, լավացել է, ես մարդը ուրախացել է, քեֆ անում, իշքան մռայլ մարդիկ խժոր գալիս են, դու իրավում չունես լավանաս, այ մարդու լավանա էլ է, ինչ է, եվ մարդը, հիշում եք Հիսուսի վրախի կատաղին, ասես տնաշին, ոչ կարդ, որ փոստ ընգնի շապատ օրը չես հանի,
Մարդը ինչքան կարևոր է ոչխարից, ուրեմն սրանք աստվածապաշտ էին, աստծո խոսքը գիտեին, աստծո իրավունքն ու արդարությունը սովորել էին եւ ուրիշներին սովորեցնում էին, բայց այս մարդիկ չէին հասկանում հլա ամենահասարակ բանը, որ ինչքան կարևոր է մարդը ոչխարից. Եթե դուք ուշադրություն դարձնեք, այսօր մեր հասարակության մեջ ամենաբարդը սա է, որ մենք պետք է սովորեցնենք, բայց նախ ինքներս պիտի սովորենք, որ թե Աստծո, թե մեր հոգատարության կենտրոնը մարդը պիտի լինի։ Լսում ես? Քո ուշադրության կենտրոնը մարդը պիտի լինի։ Դու ոչ թե երեխուդ պետք է խնամես, որովհետև քո երեխին է, որովհետև մարդը կատարյալ ամբողջական մի մարդ եւ Աստված քեզ է տվել, կարգադրել, որպեսզի դու հոգ հանես նրա համար։ Շատ բարդ բան է։ Այն օրը մեր քույրերից երկու հոգի տրանսպորտի մեջ մի հատ ջահել աղջիկ են տեսել, որ երկու մեծահասակ կանանց ոնց է խնամ է անծանոթ եւ շատ էին ազդվել, ինչի՞ պետք է ազդվես, այո՞։ Աստված թո այդ աղջկան օրհնի։ Եվ գիտեք, շատ կարևոր բան է սա, որ քո կենտրոնում լինի Աստված, այս մարդուն սիրում է Աստված, հոգատանում մեր ուշադրության ու խնամքի կենտրոնը մարդը պիտի լինի։ Օրինակ գրված է, որ պատվեք ձեր հորն ու մորը։ Հա՞։ Ինչ է պատվում։ Մենք հասկանում ենք, որ ինչ ասել լսեն։ Հա՞։ Հա՞։ Ո՞չ ու չի ասում, հա։ Բայց մենք չենք լսում։ Մենք կրկնում ենք, որ մեր մամաները, պապաները հետամնաց են։ Ուրեմն շատ հետաքրքիր բան է։ Մենակ մի դեպքում ես կարամ մամայից, պապայից չլսեմ, հա՞, որ դեպքն է, երբ որ մամաս, պապաս ինձ ասեցին, դու չէ պատի գնաս աղոթքներից, հա՞, դու մի գնա եկեղեցի, ես հայտարար բան եմ, ես իրան չլսեցի, օգուտի չեղա։ Ես ավելի շատ պիաստոն լսեի, քան ստերյան, գոգուտի չղա, իրանք էլ դարձե եկան, լավ է, լավ է, շատ լավ է։ Ուրեմ բաներ կա, որ մենք պետք է լսենք, բայց այդ հնազանդության հորնումորը պատվելու մեջ հետաքրքիր բան կա։ Մենք պետք է մեր ուշադրությունը կենտրոնացնենք, որ իմ մաման ու պապան մարդ են, որոնց Աստված հնը կյանք է տվել, չգիտեմ քի, Աստված գիտի։ Ուրեմն մեծալերը հորնումորը, բայց միշտ հիշի, ոչ թե նրա համար, որ քու հորնումը հայնում այն է, այլ նրա համար, որ Աստված իրանց սիրում է և ողորմած է իրանց հանդեպ։ Ես ինչի եմ պատմում, որ մենք հասկանանք Աստվածային ողորմությունն ու շնորը։ Ուրեմն Աստված իր կարգադրությունների, իր հրամանների մեջ զորություն է տալի, ուժ է տալի։ Դուք պատկերացրեք այդ Երիքովի գրավումը։ Ես մի քիչ այնպես ռազմական դասեր եմ սովորել, մի 4 տարի ծառայել եմ բանակում։ Ուրեմն Աստված ասում է, գնաք այդ Երիքովի շուրջը կտոտոտեք, ձեր չհանեք, պատկերացրեք, Երիքովը նստել են այս բարձր պարիսպերի վրա, լսեր են տալիս են, ֆռմ են գնում տու, ֆռմ են գնում տու, ինչ ի՞նչ բան է, ո՞ց ձենք ունեն, ո՞ց ծրանում են, պես կրի չի կան։ Բայց Աստված ասում է 7-րդ օրը, 7 անգամ կպատատվեք։ Չեմ ամ, ձեզնից ո՞վ է, կրեմ լծես է, որը մենք որոշեցինք երեկեքի հետ, մեկ էլ Ռուսաստանից մի հատ կին միացավ, Լիլիա Ռատները, որ ստեղ եղել է, ճանաչում եք մի մասը, ասենք, հստայեցինք կռեմլը, էլ է, ասենք, մի հատ շուրջը պտտվենք, աղոտ քանեք, դու մի ասա, այդ անդերը շատ
երկարաշար, շատ մեծա, հեկիմանում էինք բջիր մի պանա։ Ուրեմ ես երիքովի շուրջ երբոր պտատվեցին, 7-րդ օրը աստված ավելի անտրամաբանական բանը ասում, ասում է 7 անգամ կպտտվեք, կկանգնեք ու բարձր կբղավեք։ Դե ինչ կա, դե թնդանու՞ թե ինչ։ Ուրեմ է երբեմ էլ բարձր բղավելը լավ բանա, հա, եկեք իրար հետ մի հատ բղավենք։ Փառք ես Տեր, փառք ես Տեր, ի՞նչ լավ էր։ Ուրեմն երբ որ այդ 7-րդ օրը բղավեցին, Երիքովի պարիսները փլվեցին, ես չգիտեմ այդ մեջի մարդիկ ինչ զգացին, բայց ես որ մեջ ունեի, սարսափ կզգայի, էսի տրամաբանության բան չի։ Ուրեմն երբ որ Աստված ասել էր գնացիք Երիքովը գրավեք, Աստված սպասում էր, որ իրանք բաներ չհնարեն, թույլ տան Աստված ինչ ասում է դա անեն։ Նորից ասեմ, երբ որ Աստված մեզ հրաման է տալի մի բան անելու, չի ուզում որ մեր մտքի ուզածը, մեր սրտի ուզածը, մեր ձևերը ու մեթոդները կիրառեն։ Աստված ուզում է որ իր զենքերը, իր չափը, իր եղանակը կիրառենք եւ հաղթությունը մերը պետք է լինի։ Օրինակ, Աստված ասում է գնացեք ու ավետարանը քարոզեք, որ նոր ստեղծված լինի։ Պետք է կմի քո հարևանը, քո բարեկամը, քո ազգականը, քո երեխեն, քո կողքինը, քո հեռուն, բոլորին, բայց Աստված չի ուզում, որ մեր մեթոդները կիրառենք, մեր եղանակները։ Աստված ուզում ամեն մեկի հետ մի ձևի վարվենք, որտեղ ամեն մարդ տարբեր է, ամեն մարդ Աստծո նմանությունն ու պատկերն ունի, ամեն մարդ Աստծո փառքը ունի իր մեջ, եւ ամեն մարդուց հույս կա դարձի գալու, որովհետեւ ինքը կենթանի է։ Ուրեմն տեսեք խաչը ինչա։ Խաչը իր մեջ պարունակում է ողորմություն ու շնորհ, այսինքն Աստծո կարգադրությունները, Աստծո հրամանները սոսկ խոսքեր չեն, դրանք կյանք են։ Հիսուսն ասում է՝ իմ խոսքս պարապ պիտի չդառնա, իր գործը պիտի ամբողջացնի, կատարելագործի, ամեն բան անի։ Ուրեմն երբ որ Աստված մեզ ասում է՝ Համլետ մի գողացի, ինձ ի՞նչ ասում։ Ասում է՝ ապեր, թե՞ ես գողանում, լսում ես, մարդը թե՞ է գողանում, մարդը գողանում է, որ ավելի մի բան ունենա։ Աստված ասում է՝ այդ տնաշեն, երբ որ ես քեզ ասում եմ մի գողացի, ես պարտավորվում եմ, որ այդ ինչ որ պետք է գողանաս, դրանից ավել քեզ տամ, այնքան ինչքան քեզ պետք է։ Ուրեմն Աստծո խոսքը, Աստծո բերանից դուրս եկած ճշմարտությունը, Աստծո բերանից դուրս եկած զորությունները կարող են մեզ ողորմություն եւ շնորհք երկարել։ Ինձ թվում է մենք որոշ գաղափար պատկերացում ունեցանք սրա մասին։ Հետաքրքիր է, այս բողոքական եկեղեցու ներկայացուցիչները, երբ որ 15-րդ դարի բողոքական գրքերը կարդան, սրանք շատ լավ են խաչի բան են անում, հարամանում են, այս հազարամյակով կորած մարդիկ են ձգում, թե մարքսիստ են դառը, ինչա զարգացնում են քրիստոնեություն, ես չեմ հասկանում։ Պողոս առաքյալն էլ հետամնաց մի բան է իրանց համար, որտեվ Պողոսն ասում էր, ես պարծենում եմ Հիսուս Քրիստոսի խաչով, ես մարդիկ խաչի անունն էլ բերաներով չեն ուզում տան, վախենում են։ Ես նոր էի դարձեցի, մեր եղբայրներն ասում էին, չվախենաս, անկաշ չարը քեզ մոտենա, ինչ արա, խաչ անի, հետո ասա, Հիսուս Քրիստոս հնեց կփախնի, մենք պետք է խաչ անենք, որ Հիսուս Քրիստոս ասի։ Ուրեմն, սա շատ կարևոր մի բան է,
որ խաչի վրա տարօրինակ մի բան կատարվեց։ Հիսուս ասում է, հիմա նայեք, ասում է, հլ են խաչին նայեք, եկեք բոլորս նայեք, հա։ Ինչ եք դենում, խաչ, այս հետ բան, չէ նշան։ Ասում է, դուք բոլորը այդ խաչի վրա մեռնեք։ Երկենթանի է, ոչ թե դու, ապաստով Քրիստոս կենթանի ածել դերսին։ Ինչ է դա կրքիր, հա, կարդանք է տեղը։ Բայց ես Քավլիցի պարծենամ, այսօր եկեղեցու նյութենա, 6-րդ գլուխ, Գաղատացի սուղերձի։ Ես Քավլիցի պարծենամ, հապա միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարը ինձ խաչը ելել է, ես էլ աշխարի։ Ուրեմն, սա տարնակ բան է ասում։ Ասում է, սա աշխարը, որ դուք տեսնում եք, սա աշխարը իմ համար եղած չեղած մեկ կարծած մեռած։ Ինձ տենում եք, ասում է, ինձ Օգոստոսը, ես էլ ես աշխարի համար մեռած մեկն եմ, չկան, բայց կենթանի եմ ում համար, Քրիստոսի համար։ Ով է հեշտ թաղում տեսեն, որ թաղում բան տենում եք, միշտ միատ հետաքրքիր բան մտածեք, մտածեք էլի ձեր թաղում նա, ձեզ տարել են մտածել եք ոստ Քրիստոսի համար ես ապրում, հարկաստոսի։ Ստու տեց ագրաց, ուսպես միատ է կարդամ, ուսպես իրեք անգամ կարդամ, նույնը նա, չի փոխում, ավետանը չի փոխում։ Ես Քավլիցի, որ պարծենամ, հապա միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով նա աշխարը ինձ խաչը ելել է, ես էլ աշխարի, որտև Քրիստոս Հիսուսով ոչ թլպատությունն ա մի բան, ոչ ընթլպատությունը, հապա նոր ստեղծված լինելն է բանը։ Ուրեմն, եթե մենք չենք քայլում մի ճանապարով, եւ այդ ճանապարի անունը մենք չենք դրել նոր, նորոգվող կյանք, թարմացող մի կյանք, Քրիստոսով վերանորոգվող մի կյանք, այդ ճանապարը մեզ անում անունը ինչ ուզում ես դու։ Ես որ փոքր էի, այդ ճանապարհի անունը կոչվում էր Կոմունիզմ։ Ասեն, բոլորս գնանք դեպի Կոմունիզմ։ Հայաստանում 10-րդ դասարան ես չեմ ավարտել, 11, քանի հոգեի 11-րդ դասարանում կոմունիստական, բոլորը, Լիտվայում քանի հոգեի, այսինքն պատկեր, դա կոմունիստական ռեժիմ։ Ուրեմն Լիտվայում երբեմն ծեծելով, ստիպելով, վախացնելով, մեկի ձեր կողքի է, որ բոլորը կոմունիստական է։ Մեր երեխեն, որ գնաց դպրոց, մենք վախենում ենք, որ իրան շատ կճնշեն։ Ինքն ասեց, ես հոգամ չեմ կասեմ, սող դպրոցը պարում, ծնող հետևից, դուք եք ասեք, չէ, քո մաման պապան են ասել, չէ ասում, բաս պետ նշել քիչ ես կապում այդ մարդու հետ։ Ասեց, ինքը իր պապին չի, չեն կպցել, իր պապին գարի գնա։ Ասում են, հաստատ ասա, որ հերդ մեր հետ էլ ասել, մենք սուղ ճապեքով գնացող ժողովուրդ ենք, մեզ թվում մեր շուստր ենք, մենք սենց կգնանք, հետո մեր երեխեքին լավ կլինի, գնացիք մեր երեխեքը կործանվեցին։ Մեզ թվում մեր հիմա ես ա պետք ես կասեն, բայց Աստծո անեծքը կարա վերևին վրա։ Նրանք, ովքեր Քրիստոսի սեփականությունն է, հա, նրանք մեռել են այս աշխարհի համար, աշխարհն էլ մեռելա նրանց համար։ Անհնարը ինձ որևէ փող պետք է։ Ես ես 76 թվին ես եղբայրակցության մեջ եմ։ Մենք
ոչ մի անգամ պարտք չեն կարել, բայց հենց մի գործ ենք ուզել բռնել, ոնց ենք իմացել, որ դա Աստծո կամքն է։ Աստված միջոց ներդրել, որ չի տվել, ասում է, պարտք ես Տեր Աստված, ուրեմն դու չես ուզում։ Իր գործը մենք չենք կարել, իր գործը թող ինքը անի։ Եվ այս ձևի տիրին մեր ընտանիքները, այսօր մենք ինչի ենք պարտքերի մեջ։ Այս Մասիսի շրջանում մարմարաշենք դուք կա։ 20-ից ավելի ընտանիք ունը փորձել են ինչի համար։ $5,000 են պարտքարել։ Ֆինանսները արժի 30-ից 50,000 ամենաէժանը։ Ինչի է պարտքարել, գիտեք, օքի, ասում եմ։ Չնայած այդ լավնանը տվեն բանակը գնեմ, քեֆան։ Ես մեր եղբայրները գնացել են, ասում են, այ տղա, որ մինչև հիմա 5,000, դու 18 տարի գիտեիր տղատ բանակ պատի գնա, ու շատիր լսի։ 18 տարի փող չես տարածել հավաքես, հետո այ ո՞նց ես տարում, հասկան մի կերպ կտա, մի կերպ կտա, բանակի քեֆ։ Իսկ այդ հարսանիքի համար ավելի շատ են, մեծ թիվա, եթե ուզում ես իմանամ քեզ ասեմ, ավելի շատ են։ Լավ, բայց ասում եմ մենք բերենք, հա գնացինք, քեֆարինք բերինք։ Հաջորդ օրը ասում ենք, գիտես, աղջիկ ջան, աշկրտ դուս, մենք ես տունը գրավ ենք տրել, ես հարսանիք ենք կարել, ենք այլ արդեն պլատը լեմիր կճակի վրա ձերեք, կամ էդ ծնված երեխեքը ինչ դիլնեն։ Տեսեք, մենք երջանկության գաղտնիքը չենք գտել։ Աղբակներն են երջանկից դժվար կլինի հարուստներն են։ Մեր ուղղությունները այդ ժուլիկությունների, շուստրիությունների վրա դառել։ Մենք չենք կարող հասկանալ իշխանա Քրիստոսով երջանկությունը, եւ դրա համար միշտ ձախողումների մեջ ենք ընկնելու։ Տեսեք, ինչ ասում 16-րդ տունը։ Բոլոր այն մարդիկ, որ այս կանոնի համեմատ են քայլում, խաղաղություն ու ողորմություն լինի նրանց վրա եւ Աստծո Իսրայելի վրա։ Ինչ է այս կանոնը, որ մարդու համար աշխարհը չկա, մեռած է, եւ աշխարհի համար էլ այդ մարդն է մեռած։ Դու եթե այս կանոնով քայլես, խաղաղություն եւ Աստծո ողորմությունն ու շնորը քո վրա պիտի լինի։ Սա է Աստծո օրենքը։ Մենք այս օրենքից եթե շեղվենք, շատ ծանր բան կլինի։ Գիտեք այդ բանի պատճառը, այդ երբ որ այս հոսանքները նոր են քաշում, հա, լսել եք այդ պատմությունը, այդ պառնի գյուղ կա, այս բան, այդ տղեն գալիս է քաղաք, տերեմ ասես լար է, այդ լարից լամպա կապած, գնում է իրանց գյուղ, այդ լարից առնում, այդ լամպն առնում, դնում ասում է ժողովուրդ, թե սա իրիկունը գրկակը վարի, սա հավաքում են, ասում է քաղաքում է դենց է, ուրեմն հավաքում են, գիշերը այդ լամպը չի վարի, ինչն են այս մարդու սխալը, դրսի երևացած բաները վեր շարժում, մենք այսօր մեծ մասը քրիստոնյաները մեր արմատները թողել են, որը խաչից է գալի։ Նայեք, տեսեք ինչ ասում, Քրիստոս Հիսուսը, հա, ես պարծենում եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարը ինձ խաչը ելել է, ես էլ աշխարին, նրանք, որ այս կանոնի համեմատ են քայլում, նրանց վրա պիտի թափվի Աստծո խաղաղությունը և ողորմությունը։ Ըստ էս շատ հետաքրքիր մի հատ բանա, սրանից հետո մեկը թող ինձ չհոգնեցնի, այսինքն զզվել եմ ուրիշ բան լսելուց, որովհետև ես Տեր Հիսուսի վերքի նշանները մարմնիս վրա եմ կրում։ Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգու հետ լինի, ամեն։ Մի հատ էլ բան պատմեմ իմ կյանքից, ես ամաչում եմ շատ բան պատմեմ, ասում եմ կգրեմ, կկարդամ, էլ էլ հույսս կորցրել եմ, որ գրավորը պրսեմ, բայց ես վերջի երկու շաբաթը շատ կարևոր մեր եղբայրակցության կազմավորման մի հատ գլուխ գրեցի, որը ինձ շատ էներգիա է տալի, եւ իմ
հիմա նկարներն եմ տնում, արդեն ավարտելու վրա։ Ուրեմն այստեղ ի՞նչ է ասում Պողոսը։ Ասում է, ես մեր Տեր Հիսուս Քրիստոսի վերքի նշաններն եմ կրում։ Ես սիրում եմ ավետարանը սերտել, և երբ որ հասած դե չէի կարում էլ կարդամ։ Ասում էի, Տեր Աստված, մարդիկ ասում են, որ այս համարը վերքը, Հիսուսի վերքի է կրելը չի։ Եսի արանս խոսքը է, միահեն թե ես էլ տարարվում եմ Հիսուսյանը, ինչ կլնի ինձ հայտնի, մի շապատ աղոտք եմ արել, ավետարան չեմ կարդացել։ Հա, ով գիտի ինձ էլ ինչ է, սամաչել է մի պատ, մեկ եվ վրես վերքերը առաջացել, ես կտիս վրա, խորը վերք Ինչ ժամանակ էլ ոնց ասեմ, ես որ դարձի եք ես, ճանդակս երեխու նմանը տես, հոբի մարմանի նման էր, պոսուկ վրես չէ նմանը, որ պոսուկ էր նը կրմեի բժշկի ընտվածնի, եկը տրո ես, չպես եք եմ բժշկի ես պոսուկի ադա, պոսուկ չպին է վրես, իսեց արուն է կա, ես ասեցի Տեր Հիսուս Քրիստոս, ուրեմն Պողոսի վրայի այդ հետքերը Հիսուսի հետքերն են։ Կոմունիստների ժամանակը մեջ, վաղ ժամանակների, բայց այդ վերքը անցավ, ու ինչ ձևի անցավ, հա? Բան չի մնում, այդ ստեղս որ վերք երև է, բաներ է չեն գոյալը, մեծ-մեծ կտորներ է գոյալը, հետո ապում են, չէ, ոնց են ապումները, վերքի հետևանքները, չէ, մի տեղը որ Ապտես շանսավ ես ուզատի անձրաց։ Եվ ես տեսա, որ եսի աստված այն նշան էր, ասմ էր Համլետ, քիթը ավետարանի մեջ դժվար տեղերը մի խորդիտում, աստված իմ ու ուզման ես կամի։ Հա, ձեզ խորուրդ եմ տալի, դուք էլ ձեզ շատ դժվար տեղերը մի մեծեք, որ ամեն բան հասկանաք, հապա ամեն բանի համար Աստծուն փառք տվեք, որպեսի կարողանաք Աստծու ողորմությունն ու շնորը ընկալել, իր փառքի համար ապրել, քայլել, ընդանալ իրեն փառք եկեղեցի մեջ, ամեն։